Հետաքրքիր է, էլի, այս 8 օրերի ընթացքում որ ասում եք կտրուկ քայլերի կդիմեք ու նաև Սևանի չի բացառում, որ նաև ճանապարհը փակեք։ Դուք փորձել եք որևէ մեկին դեռ չէ, մենք հույսով ապրում ենք, մտածեցինք երևի մեր կառավարությունը ինչ-որ մի բան կմտածի, մեզ մի հատ պատասխան կտա, բայց նախ 8-րդ օրն է անորոշ վիճակ է։ Ոչ ասում են կլինի, ոչ ասում են չի լինի, որ մենք հույսով մնանք։ Իմանանք 10 օրից կլինի, սպասենք 10 օրից։ Մի ամիսից կլինի, եթե մի ամսվա ընթացքում մի ուրիշ գործ անենք, ապրենք, մինչև էդի բացվի։ Ոչ մի բան չեն ասում մեզ։ Հիմի գնամ ես ուրիշ գործ էլ բացեմ, Աստված հաջողա կարող է 5 օր հետո բացվում է իմ գործը, բայց ինձ էսի է հարմար։ Ես չեմ ուզում ուրիշ տեղ եթամ, կամ պետք է ստեյս ռաշոտ լինեմ։ Չի լինի, եթե 5 օրով ուրիշ տեղ մի հատ հիմնարկ մտնեմ, հետո էսի բացվի նույն դեից ելնեմ գամ ստեղ։ Դրա համար կոնկրետ մենք ուզում ենք իմանալ, կոնկրետ օր ասեն 10 օր, ախպեր 10 օրվան եթանք ուրիշ բանվորություն անենք, մի բան անենք, միջև էսի բացվի։ Կարող է 5 օր գնա ուրիշ տեղ աշխատի, մեկ է 5 օրից հետո գնան ընդե փակեն։ Հիմա մենք կապ չունի, հիմա մենք բոլորս բարձրանում ենք մեր Աբովյանի քննչական կոմիտե։ Գնացինք։ Հիսուսի արձանն էլ մենակ չէ։ Այս հիմնարկի հետ լիքը շինարարական կազմակերպություններ կա, որ պայմանագրեր ունեն ստեից քարեն տանում են նրանք էլ պետք է սրա պատճառով փակ լինի։ Էլի ձեր վիճակը 2 օրից կբացվի, հիմա ասենք որ խոսքի բանկերը չվճարեցին, ոնց որ ասես գործընկերս կգցեն սև ցուցակարակի մեջ։ Չեն ասել, դա մեր խնդիրը, բանկի խնդիրը չի, ոչ էլ մեր խնդիրն է։ Ոնը մի հատ այդքան մեզ ասեն 2 օրից կբացվի կամ 10 օրից է բացվելու, մենք մեր գլխի գալիքը իմանանք։ Մի շաբաթ նստել ենք տունը, ոչ շի բան չեն ասում մեզի։ Հիմա ներկա պահին դու մեկ քննչական։ Այո, մենք ներկա պահին մեր կոլեկտիվը Բարձրանում Աբովյանի քննչական կոմիտե Քնիչ Բադալյան, եթե չեմ սխալվում, կապարակենքի տակ գրած է։ Թոյիշնի ոնց կապարակենքելա դրա հարցին պատասխան տա։ Եթե ինքը չի կարող, մենք արդեն ստիպված ենք լինելու Երևան Սևան մալյուղին որոշ հատած փակել։ Համլու լրացականի հարկերի